Սիրելի բաժանորդներ, այսօր հիմա էլ կցանկանամ կիսվել ձեզ հետ մեկ կարևոր տեսանյութով եւս։ Օրինակ, օսլան, կրախմալը, կարտոֆիլի օսլան, եթե տեսնում եք, արդեն կարտոֆիլը վրա նկարած է, ինչով կարող է մեզ օգտակար լինել։ Օրինակ, շատ հաճախ հատկապես կանայք ծնտապերությունից հետո ունենում են քեմարով, որը սաստիկ ցավեցնում է, հատկապես երբ բոտկիները սպաղում են։ Ուրեմն այդ ցավերի ժամանակ կամ հղի են հղության ժամանակ էլ կարող են ունենալ սաստիկ ցավեր, քեմարոյի, եթե ունենում եք ցավեր, պարզապես այս կրախմալը յուրահատուկ միջոց է, ինքը չի բուժում, բայց ցավը միանգամից անցկացնում է։ Ես այս տեսանյութով եւս մեկ անգամ եմ կիսվել, սիրելիներ, ձեզ հետ։ Սա կիսվում է մեր նոր բաժանորդների համար։ Պարզապես այս փոշուց վերցնում եք, բամբակի վրա եք լցնում եւ անմիջապես դնում եք քեմարոյի վրա եւ կարող եք վարկյանների ընթացքում զգալ, թե ինչպես դատարես ցավը։ Սիրելիներ, փորձեք ինքներդ կհամոզվեք։ Սա էր, որ ցանկացա պարզապես նոր հիշեցի եւ ուզեցա, որպեսզի այս տեսանյութով եւս սկսեմ ձեզ հետ։ Եթե ունեք գեմարոյի սաստիկ ցավեր, ապա մաքուր վիճակում քսեք օսլա, կարտոֆիլի օսլա։ Եվ ոչ թե ցավից կազատվեք արմատապես, այլ այդ պահին միանգամից կազատվեք, գեմարոն կմնա, բայց ցավ ընդհանրապես չեք ունենա։ Փորձեք համոզվեք ինքներդ եւ չմոռանաք բաժանորդակրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդակրված չեն։ Ինչպես նաեւ սեղմեք զանգակի կոճակը, որովհետեւ ես միշտ աշխատում եմ տեղադրել այնպիսի տեսանյութեր, որոնք ձեզ շատ օգուտներ կբերեն։ Սիրելիներ, մնացեք Աստծո խաղության մեջ, թող Տերը ձեզ բոլոր հարցերում առաջնորդի եւ ձեր բոլոր հիվանդություններին տա արմատական լուծում, արմատական բժշկություն եւ անիծի ամեն տեսակի հիվանդությունների արմատը։ Եղեք օգնված, մնացեք Աստծո խաղության, ուրախության մեջ։ Հաջողություն ձեզ։